Արփիմեդիան և Լուսիկ Ագուլեցու տուն թանգարանը ներկայացնում են։ Մոտ 850 տարի առաջ Գանձակում, որն այժմ Գանջա անունով գերեվարված է Վայրի ցեղերի կողմից, ստեղծվում է հայ հոգևոր և աշխարհիկ մտքի բացառիկ գոհարներից մեկը՝ միջնադարյան իրավունքի փայլուն հուշարձան դատաստանագիրքը։ Կուսակրոն հոգևորական, առակագիր, օրենսդիր, մանկավարժ, փիլիսոփա, հասարակական գործիչ Մխիթար Գորշը դեռևս 12-րդ դարում պետականության բացակայության պայմաններում աշխարհին նվիրեց մի այնպիսի կուր համակարգ, որն իր մեջ էր առնում իրավունքի բոլոր ճյուղերն ու ինստիտուտները, հասարակական հարաբերությունների այնպիսի բնագավառներ, ինչպիսիք են քրեական, քաղաքացիական, ամուսնաընտանեկան, դատական և պետության իրավունքները։ Աշխարհին նվիրեց արտահայտությունը բնավել չափազանցություն չէ, քանի որ դատաստանագիրքն աշխարհի շատ ժողովուրդների կողմից ընդունվեց որպես իր ժամանակի լավագույն օրենքների ժողովածու։ Այս բացառիկ ժառանգությունն է մեր հաղորդման հերթական թեման։ Բարև ձեզ, եթերում առաջ դեպի անցյալ հաղորդաշարն է։ Այս սեղանի շուրջ հավաքված մարդկանց հետ փորձելու ենք վերականգնել կապը պատմական անցյալի այսօրվա միջև, հավատարի մնալով մեր այն սկզբունքներին, որ հինը փորփրելու իմաստը մեկ հաշվով մեկն է՝ կառուցել այն կամուրջը, որը անցյալը կապում է ներկայի հետ։ Ներկայացնեմ իմ հյուրերին, ովքեր սիրահոժար իրենց ուսերին վերցրեցին այս դժվարին խնդիրը։ Հովհանես Սարգսյան, փիլիսոփայական գիտությունների թեկնածու պրոֆեսոր, բարև ձեզ։ Տեր Շահե Քահանա Հայրապետյան, Սուրբ Սարգիս առաջնորդանիստ եկեղեցու խորհրդակատար Քահանա, բարև ձեզ։ Եվ Ալինա Փխրիկյան, իրավաբանական գիտությունների թեկնածու դոցենտ, բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, հարցս ուղում եմ ձեզ։ Որն էր այն գաղտնիքը, որ Գոշի դատաստանագիրքն ընդունվեց այդքան լայնորեն, ընդունվեց ոչ միայն բուն հայկական տարածքներում, այլև գրեթե բոլոր հայ գաղթօջախներում աշխարհով մեկ սփռված և ընդունվեց ոչ միայն հայերի, այլև մի շարք ժողովուրդների կողմից։ Իմ կարծիքով այդ գաղտնիքը նախ և առաջ կայանում է նրանում, երևի պետք է հաշվի առնենք հենց իրավագիտության պրակտիկ նաև բնույթը, այսինքն Գոշին հաջողվել էր ստեղծել այնպիսի մի համակարգ իրավագիտական, որը կարող էր կիրառելի լինել ոչ միայն հայ իրականության մեջ, նաև հայ իրականությունից դուրս։ Ընդ որում դուք ասում եք հայկական գաղթօջախները, հաշվի առնենք, որ այդ գաղթօջախները գտնվում էին օտար երկրերում և որտեղ ինքնուրույնություն մասամբ ունեին մեր հայրենակիցները, այսինքն այնքան երևի չկուներ կառուցված ձեր ասած տարբեր ոլորտների իրավունքի տարբեր ճյուղերի ընդգրկմամբ դատաստանագիրքը, որը թույլ էր տալիս այն կիրառել նույնիսկ տարբեր կայսրություններում, տարբեր պետություններում մեր համայնքների կյանքի խնդիրները լուծելու համար։ Ինչի վրա էր կառուցված, ինչ էր հաշվի առած գրելով դատաստանագիրքը, ինչ էր հաշվի առել Մխիթար Գորշը։ Մխիթար Գորշի դատաստանագիրքը ըստիս ընկալելու համար մենք պիտի հասկանանք այն, որ վերջաշու իհարկե նա հիմնվում էր ազգային ավանդույթի վրա առաջերթին, բայց ի վերջո մեծ ստեղծագործությունը, որը կընդունի նաև աշխարհը և կկիրառի այն որպես դատաստանագիրք, կարող էր այդպիսին լինել միայն համադրական բնույթի առումով։ Իմ կարծիքով դա համադրական բնույթ էր, որը թույլ տվեց այն կիրառել նաև այլ օտար պետություններում, թարգմանել այն և օգտագործել, և այդ համադրական բնույթը նշանակում էր, ընդունված ասել, որ նա հիմնվում էր մովսեսական օրենքների վրա, որոնք ինքը ձևափոխեց, տրանսֆորմացվեց մեր հայկական սովորութային իրավունքի վրա։ Եվ ի վերջո, եթե դիտենք իրավունքի փիլիսոփայության տեսակետից, ի վերջո Գոշը հենվում էր մի այնպիսի բանի վրա, որը կարելի համարել
հիմնարար բոլոր ազգերի ու պետությունների համար, որ այսօր կանվանեն բնաիրավական ուսմունք, ժամանակին միջնադարում իհարկե դա ճիշտ կլինի անվանել աստվածային իրավունքի ուսմունքը։ Այսինքն մի կողմից նա հիմնվում էր համամարտկային արժեքների վրա, որոնցից էր ինքը մարդը որպես այդպիսին, որպես Աստծո ստեղծած արարած, որպես գերագույն արժեք, որպես արարման պսակ և դրա հետ կապված բոլոր ածանցյալ նրա իրավունքները և ազատությունները։ Այսինքն այդ հենց այդ համադրական բնույթը համամարտկային գերարժեքների, որոնք քրիստոնեությունը արդեն ամրագրել էր, և նաև ազգայինի համադրման միջոցով նա հաջողվեց իմ կարծիքով ստեղծել այդ ունիկալ անկրկնելի աշխատությունը իր ժամանակի համատեքստով, եթե վերցնենք, և դարձրեց այն շատ կիրառելի ոչ միայն հայկական իրականության մեջ, և նաև օտար ազգերի և պետությունների մոտ։ Շնորհակալ եմ շատ, պարոն Սարգսյան։ Տեր Շահե, դուք ինչ կարծիքի եք, որն էր գաղտնիքը, որ դատաստանագիրքը լայն տարածում գտա ոչ միայն մեզ մոտ, այլև արտերկրում։ Ես նախ շնորհակալ եմ պարոն Սարգսյանին, որ ինքը ասաց, որ կենտրոնում մարդն էր և աստվածային իրավունքներն էին ինքում, և օրինակ ասենք, հաճախ խոսում են, ասենք, Գրիգոր Նարեկացումն ասին որպես երևույթ, բայց իրենք պետք է նաև քննեն, թե ով էր Անանիա Նարեկացին, Խոսրով Անձևացին, ինչ շարականներ էին գրել մինչև Նարեկացի և այլն և այլն։ Այսինքն այդ արժեհամակարգային մեծ հարուստ փորձի վրա եկավ Նարեկացին։ Նման երևույթ էր մեզ համար նաև Գոշը, որովհետև արդեն վաղ միջնադարից մենք ունենք կանոն առաքելականք գործերը և Թադեոս Առաքյալի 33 կանոնները, որ դրված էր, հետո իհարկե Օձնիցին կգա, Շահապ Իվանի և Սահակ Պարթևի նաև կանոնագիրքը կդրվի սեղանին, և այս հարուստ փորձի վրա հառնեց Մխիթար Գոշը, հատկապես եթե մենք նայենք այն դարաշրջանը, որ ապրում էր մեր հզոր վարդապետը, դա մի աննման տեղ էր, որովհետև ասացի նախօրինակը Նարեկացին այդ Բաղրատունյաց թագավորությունից հետո, երբ անկում էր ապրել Բաղրատունյաց թագավորությունը, հայ ժողովուրդը պետք է իր ինքնությունը պահեր, հատկապես մոգոլական արշավանքներ, քրդական ցեղեր, սելջուկյան ցեղեր և այլն, և այդ ընդհանուր ֆոնի վրա Իվանե և Զաքարյան իշխանները, որոնք գալիս էին ու համարյա թագավորության արթնացման արձագանքները կան, բայց այդ թագավորությունը պիտի ունենար նաև իր կանոնները, այսինքն պատմական նաև ֆոնի վրա, որ նայենք, ինքը անհրաժեշտություն էր մեզ համար։ Եվ պատահական չէ, որ նույն ժամանակաշրջանում արդեն գոյություն ունեցող թագավորությունում Ներսես Լամբրոնացին նույնպես պիտի ստեղծի դատաստանագիրք, բայց այն, քանի որ մոտ էր Արևմուտքին, նա հունականում թարգմանեց հունական օրենսգիրքը, որը կյանք չունեցավ մեր մոտ, այ Գոշի հանճարը նա էր, ես շնորհակալին պարոն Սարգսյանին, որ ասաց նաև ժողովրդական ավանդությունների, այսինքն մեր հայ ազգային կրոնական ամբողջ այդ հենքը վերցնելով բերեց առաջի պլան, և այն համամարտկային էր, որտեղ ուղված էր հենց մարդու փրկությանը, այսինքն եթե առանձին կանոններ էլ անգամ մենք նայենք, նա ենթադրենք կինը հանցանք է գործել, ամուսին ուզում է արձակել, բայց այդ կինը գալի խոստովանում է, մի տարի անցնում է, նա իրանք ունի ամուսնանալու, բայց չի ամուսնանա, մինչև որ ամուսնինը կենդանի է, երբ ամուսինը կմահանա, նոր կարող է ամուսնանալ։ Օրինակ այսինքն հանճարը մտքեր, որ ինքը ամփոփել է դատաստանագրքում, կարող ենք մարա մասնացնել, բայց հետո։ Շնորհակալ եմ Տեր Շահե։ Տիկին Փխրիկյան, հին օրենսգրքում նկարագրված հանցանքները ոչ այլ ինչ էին, քան մեղքեր, լինի քրիստոնեական, մահմետական, բուդիստական բարոյականության շրջանակներում, բայց դրանք մեղքեր էին համարվում և սահմանվող պատիժներն էլ նույն գործող բարոյականության շրջանակներում էր, հա՞, մեկի մոտ օրինակ ձեռքն էին կտրում, մյուսին խարույկի վրա էին այրում, իսկ Գոշի մոտ Պատժի ինստիտուտը զուգակցվել է ապաշխարության զղջման քրիստոնեական արժեքների հետ։ Այսինքն Մխիթար Գոշը հանցագործին չի նետում հասարակության աղբամանը, այլ փրկության դուռ է բացում։ Խնդրում եմ համեմատեք այսօրվա և միջնադարյան հայկական իրավական համակարգերը այս կոնտեքստում։
Կուզենայի նշեի նաև, որ համաձայն եմ նախորդ բանախոսների հետ, որ այո, Մխիթար Գոշի դատաստանագիրքը հիմնված էր համամարտկային արժեքների վրա, որոնցից է նաև իրավունքի համընդհանուր սկզբունքները, որոնք մշտընջնյական են, գալիս են հին աշխարհից մինչև մեր օրը և շատ տրանսֆորմացիայի չեն ենթարկվում։ Դա էր հենց այն հարատևության հիմքը, որը դրվեց և որը այդպիսի երկարաժամկետ արդյունք էֆեկտ տվեց Մխիթար Գոշի դատաստանագրքին։ Շնորհակալ եմ, այ հենց հարցս ուզում եմ ուղել ձեզ։ Հին օրենս գրքում նկարագրված հանցանքները ոչ այլինչ էին, քան մեղքեր։ Լիներ դա քրիստոնեական, մահմեդական, բուդդիստական բարոյականության շրջանակներում, դրանք մեղքեր էին համարվում և մեղքերի նկարագրություններ էին, հա՞։ Իսկ սահմանվող պատիժները նույնպես գործող բարոյականության շրջանակներում են եղել։ Մեկի մոտ ձեռքն են կտրել, մյուսի մոտ խարույկի մեջ են այրել։ Գոշի մոտ պատժի ինստիտուտը զուգակցվել է ապաշխարության զղջման քրիստոնեական արժեքների հետ։ Այսինքն Մխիթար Գոշը հանցագործին չի նետում հասարակության աղբարկղը, այլ փրկության դուռ է բացում։ Խնդրում եմ համեմատեք այսօրվա և միջնադարյան հայկական իրավական համակարգերը։ Շնորհակալություն հարցի համար, ինչպես նշեցի, եթե անդրադառնանք կոնկրետ քրեական իրավունքին կամ այլ կերպ պատժական իրավունքին, ապա այստեղ էլ կտեսնենք, որ Մխիթար Գոշը շատ առաջ է նայում և հիմնվելով այդ նույն համամարտկային արժեքների հիման վրա, քրեական իրավունքի հիմքում դնում է այն նույն սկզբունքները, որոնցով մենք այսօր էլ ենք առաջնորդվում։ Օրինակ, մեղքի անհատականացման սկզբունքը, որը բնորոշ չէր միջնադարյան այլ իրավական համակարգերին, և յուրաքանչյուր անձ պետք է պատասխանատվություն կրեր իր սեփական արարքի համար, սա առաջին։ Երկրորդ, շատ կարևոր քրեական իրավունքի սկզբունք էր դնում, որը նույնպես այսօր գործում է, չկա հանցանք առանց օրենքի։ Այսինքն, եթե օրենքով արարք արգելված չի, ապա դա հանցանք չէ։ Եվ ամենակարևորը, Մխիթար Գոշի ամբողջ դատաստանագրքում կարմիր թելով անցնում է այն գաղափարը, որ պատիժը պետք է ուղված լինի, միտված լինի անձի վերադաստիարակմանը, այն նույն սկզբունքը, որ այսօր, որի վրա այսօր հիմնվում է ժամանակակից ցանկացած երկրի, առաջադեմ երկրի քրեական իրավունք։ Շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, դուք համեմատելով այսօրվա և միջնադարյան հայկական իրավական համակարգերը, ինչ կավելացնեք։ Ուրախ կավելացնեմ, որ իրոք համաձայնելով Տիկին Փխրիկյանի հետ, որ իրոք արդի իրավունքում պատիժը կամ իրավական պատասխանատվությունը ենթադրում է մի շարք գործառույթներ, որոնց մեջ պատիժը, պատժող ֆունկցիան, գործառույթը, դա զուտ ինքնանպատակ չի։ Կան ածանցյալ և գուցե ավելի կարևոր գործառույթներ, դրանց մեջ են կանխարգելող և ամենակարևոր դաստիարակող, իրավավերականգնող գործառույթները։ Եվ այս առումով, իհարկե, Գոշի հանճարը նաև դրանում է, որ դատաստանագիրքը գրված 850 տարի առաջ, ինչպես դուք ասեցիք, փաստորեն ներառում է, այսինքն ամբողջական գրեթե այն համակարգն իրավական պատասխանատվության գործառույթների, որը նաև այսօր է։ Օրինակներ կարող եք բերել։ Օրինակներ ներկայից, թե ներկայի համեմատական տանելով, ներկայի եւ անցյալի։ Եթե կապենք ձեր հարցի սկզբի հետ, մեղքերի հետ կապված, իրոք պատժել, ինչպես դուք ասեցիք, և դրանով իսկ հարցը լուծել կամ նետել աղբանոցը, ինչպես ասեցիք, հանցագործին, իհարկե երևի ամենահեշտ տարբերակն է, բայց դրանով իսկ հասարակությունը չի լուծում իր խնդիրները։ Պատիժը պետք է ունենա հասարակական հնչողություն, պատիժը պիտի դաստիարակի և անձին, պատժվող և ուղղվի դեպի հասարակության դաստիարակությունը։ Շնորհակալ եմ։ Արդի իրավունքում, ինչքան ես հասկանում եմ, գնալով այդ պատժող գործառույթը երկրորդական, ու երկրորդական չի, բայց այնուամենայնիվ կարևոր է դառնում, եթե հնարավոր է մարդուն դաժան պատժից ազատել, այլ ձևերով նրան պատժել, դրանով իսկ նաև դաստիարակել նրան, և դա ի վերջո հումանիստական սկզբունք է, հետազոտողները օրինակ նշում են Գոշի մոտ, որ մոսեսական օրենքների հետ դաժան պատիժների մեծ մասը Գոշը փորձում էր մեղմացնել, մահապատիժների հետ հատկապես, նա չէր բացառում մահապատիժը, բայց ամենայն դեպս
կտրուկ կրճատում էր այն քանակը նալ պատիժների նախատեսվող, համարելով, որ այլ պատիժների միջոցով մարդում դեռ կարելի է փրկել, վերջաշվում նա Աստծո արարածն է, դրանով իսկ նրան հնարավորություն տալ փրկության։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Տեր Շահե, քրիստոնեական բարոյականության հիման վրա հիմնված դատաստանագիրքը աշխարհի կյանք է ներմուծում Աստծո և նրա որդու պատգամները։ Մեղքերը վերածում է օրենսգրքի հոդվածների և քրիստոնեաբարել պատիժներ է սահմանում այդ մեղքերի դիմաց։ Որովհետև ըստ Գոշի սրանց դիտավորությունը մեղքերը կրճատելը և դրանով չարին վերջ տալն է։ Այս ենթատեքստում, ինչպես է կնկալում 21-րդ դարի Հայաստանում Ստամբուլյան, Լանզարոտյան, Վենետիկյան և մարդկային բնությանը հակասող այլ կոնվենցիաների ընդունումը և վավերացումը, միթե այլասերված մարդկային հարաբերությունները սոդոմական մեղքերը ժամանակի հետ դադարում են մեղք լինելուց։ Մենք հիմա բախվում ենք իրապես աստվածային օրենքների և մարդկային մտքի և այն, ինչ որ դուք ասեցիք, այդ օրենքների ընդունման հետևանքը եղավ համավարակը, այսինքն որ տարապում է ամբողջ մարդկությունը և ոգևորել այդքան, ինչպես դուք նշեցիք, սոդոմական մեղքերը, որ առաջին պլան վարելով իբրև թե անհատի իր ցանկությունների բավարարման և այլն և այլն, մարդը ինքը դեգրադացվում է, ինքը զրկվում է իրական կերպարից, որովհետև Աստծո պատկերով ստեղծվեց մարդ, Աստծո նմանությամբ ստեղծվեց մարդը, և նայեք պատվիրանի մի փոքրիկ խախտում, մի կեր այդ ծառից ու կերավ, ինչ տեղ ունեցավ, Արտաքսում դրախտից, ջրհեղեղ, բաբելոնյան աշտարակաշինություն, լեզուների փոփոխություն, անընդհատ պատիժներ, տեղահանություններ ժողովրդների, եթե չես պահում ին պատվիրաններ, ապա պիտի գնաս դեպի բաբելոն և այլն և այլն։ Այս ֆոնի վրա ես կուզեի նաև քննարկել մի հարց, թե ինչպես Պողոս Հարաքյալը կանգնած է Քրիստոսի և Մովսիսական օրենքի առաջ։ Մովսիսական օրենքը, ինքը ասում է, երբ ես իմ ասա օրենքը, մեռա, այսինքն իմ համար վերականգնվեց հանցանքը, ես իմ ասա որն է հանցանքը, որ չի կարելի անել, ես մահացա, բայց ասում է, ես մարդ եմ, և իմ մարմնի մեջ գոյություն ունի երկու պայքարող ուժեր, մեկը մարմինն է իր ցանկություններով, և մյուսը ես գիտեմ օրենքը, որ դեմ է, բայց մարմինը միշտ իրանը ուզում է, ասում է, ինչ խղճալի մարդ եմ ես, ով ինձ կփրկի այս ամենից, և գագաթին կանգնած է Քրիստոս։ Ահա, այն սկզբունքը, որ ընտրել է Գոշը, այսինքն իր ամբողջ աշխարհայացքը ուղված է նաև դեպի նորկտականը, ոչ միայն մովսիսական օրենքները, և այս հետնախորքի վրա իհարկե պետք է նշել, որ այնինչ մարդուն տանում է անմարդկայինի, մերժում է ինքը, որովհետև նույն հռոմեացիներին ուղված թղթում, որից օրինակը բերեցի, երբ խոսում է ինքը հռոմեական հասարակության վիճակի մասին և ասում է արուները, ասում է իրենց մեջ կրում էին այդ աղտը, հասկանում ես, այսինքն համասեռամոլությունը, որ տարածված էր այդքան հռոմեական կայսրության մեջ, և կայսրության փլուզում եղավ։ Հիմա այն, ինչը ոգևորում է այդ սկզբունքները, որ դուք ասացիք, այդ օրենքները, որ ընդունված են արդեն, որ տարածվում է ամբողջ աշխարհում, իբրև թե առաջադեմ և այլն, ինքը մարդկային պատմության փլուզումներ են, այսինքն կարծես իրենք այդպես ուժով մեզ մոտեցնում են հայտնության գրքերին, հասկանալի է, թե ինչ ավերներ պիտի տեղ ունենան աշխարհում, և Գոշը ուղղակի մի արեգակ է, պայծառ, որ փայլատակում է իրավական աշխարհի, հոգևոր աշխարհի վրա, որ մեզ զգուշացում է, թակում է մեր հոգու դուռը, մի արեք, մի կերեք այդ պտուղը։ Շնորհակալ եմ, Տեր Շահե, հարցս ուղում եմ բոլորին։ Մեղքերը բոլոր ժամանակներում են եղել են, սակայն մենք ապրում ենք բացառիկ ժամանակներում, երբ մեղքը բարձրացվում է օրենքի պատվանդանին։ Նախկինում երբեք նման բան չի եղել, մեղքը համարվել է մեղք, այն գործել են, սակայն դրա համար ամաչել են։ 21-րդ դարի մարդը, քրիստոնյան, ոչ միայն իրավունք չունի դատապարտել տվյալ մեղքը, այլև զրկված է դա մեղք համարելու իրավունքից։
զրկված է իր երեխաներին այդ մեղքից հեռու պահելու իրավունքից։ Սեռափոխները, արվամոլները, մանկապիղծները մեր վզին են փաթաթում իրենց կենսակերպը և մենք չունենք պատասխան։ Որն է լինելու մեր պատասխանը մեղքը օրենքի պատվանդանին բարձրացնելու 21-րդ դարի համաճարակին։ Դեր Շահե։ Ցավոք սրտի այդ տիղմը նորից ներշնչել ու տանել մեր թոքերը մի քիչ դժվար է, բայց մենք կանգնած ենք այդ փաստի առաջ, որն է դուռը, որն է փրկությունը։ Այո, նա պատահական է արդյոք Գոշին նույն դատաստանագրքում, երբ ինքը հանկարծ խոսում է Դիոնիսոս Արարի Սպագացուց, հատվածներ է նշում, թե ինչ կառուցվածք ունի երկինքը։ Նրանք ինքը ասում է, նստած է Աստված, և հետո գալիս են աթոռ դասքը, գալիս է քերոբեները, սերոբեները, պետությունը, տերություն, իշխանություն, հրեշտակներ, հրեշտակապետներ, զորություններ, այսինքն 9 դաս հրեշտակած դասերը։ Ինչու է ինքը նկարագրում այդ ամենը, ինչ կապ ունի վերջապես այս իրավական հիմքի վրա։ Նա երկիր ուզում է փոխել երկնքի, ահա բանալին, իսկ երկիրը իր իրավունքներով։ Այո, պիտի տանի այդ դեգրադացիաների, եթե ես մնում եմ իմ ստորին ցանկությունների մակարդակի վրա, ես ոչ մի իդեալ չունեմ, բացի բավարարելու իմ ստորին ցանկությունները, մարդը դեգրադացվում է, վերջանում է մարդարարածը։ Եվ եկեղեցու ինստիտուտը, որի սրտից ծնված է Գոշը, ինքը այսօր մեր փողահարն է դեպի երկինք։ Զգուշացիր մարդ, դու կործանվում ես։ Շնորհակալ եմ Տիկին Փխրիկյան։ Որն է լինելու մեր պատասխանը մեղքը օրենքի պատվանդանին բարձրացնելու 21-րդ դարի համաճարակի։ Գիտեք, ես այն կարծիքին եմ, որ մարդը ժամանակի ընթացքում որպես երևույթ չի փոխվում, մեղքը միշտ էլ կա, միշտ էլ լինելու է։ Խնդիրն այն է, թե ինչպես է հասարակությունը կամ մարդը ինքնին հակազդում դրան։ Եթե մենք ընդհանրական վերցնենք հասարակություններին, ժամանակակից հասարակություններին, դրա լուծման միակ տարբերակը, այսպես ասենք, ամուր իրավական, և ոչ միայն իրավական, մշակութային արժեբանական հիմքերի վրա կանգնելն է։ Եթե մենք ունենք, եթե տվյալ հասարակություն ունի ամուր արժեբանական հիմք, եթե խոսում ենք իրավունքի մասին իրավական հիմք, ապա որևէ այլ մեղք, այսպես ասենք, հա, աղթ եւ այլն չի կարող այդ աստիճան ազդել այդ հասարակության վրա։ Իսկ եթե հասարակությունը կորցնում է այն հիմքը, այն արժեբանական ընդհանուր համակարգը, որի վրա տարիներ շարունակ կառուցվել է, ապա ցանկացած մեղք, ցանկացած աղթ, ցանկացած վտանգ կարող է շատ հանգիստ քայքայել այդ հասարակությունը։ Այնպես որ ես այն կարծիքին չեմ, որ հենց նոր եկավ այդ արատները եկան եւ հասարակությունները պատեցին։ Միշտ էլ դա եղել է իմ խորին համոզմամբ։ Ուղղակի կախված հասարակությունից, թե ինչպիսի արժեքներ են կրում, կարողանում են դրանց հակազդել կամ չհակազդել, ընդունել կամ չընդունել։ Այնպես որ այս հարցը երևի թե ավելի այլ փիլիսոփայական կատեգորիայի վրա է, եւ իսկ յուրաքանչյուր մարդ իր անձնական մակարդակի վրա նույն կերպ կախված իր դաստիարակությունից, կրթությունից, հոգևոր արժեքներից ինքն է որոշում, թե ինչքանով տրվի այդ բացասական երևույթներին, թե եւ ընդհանրապես դա բացասական է համարում, թե ոչ, յուրաքանչյուր անձ արդեն իր մակարդակով է դա որոշում։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, դուք ինչ կարծիք եք։ Ես կասեի, որ համաձայն եմ Տիկին Փխրիկյանի հետ, որ մեղքը իհարկե ցավոք սրտի մարդու երևի էության, նրա շեղվելու միտման նաև հետևանքն է եղել է միշտ։ Այլ հարց է, որ արդի հասարակություններում, այսպես կոչված պոստմոդեռնի հատկապես գաղափարախոսության տարածման հետ, որը մերժում է ինքնությունները, մարդու ասում ազատ եղիր, հրաժարվիր ինքնություններից, բոլոր ինքնություններից, նույնիսկ հասկանում ենք նրա գենդերային, այսպես ասած, ինքնությունից, ասում եք կարաս հրաժարվես, իհարկե դա մի քիչ տարօրինակ է։ Ես չեմ իհարկե ձգտում նրան, որ կարող եմ այստեղ սահմանել ինչ բան է մեղք, բայց ամենայն դեպս, եթե փորձենք ինչ-որ մի բան բացատրություն տալ, կամ սա, ես կասեի, որ մեղքը այն է, ինչը մարդու բնության դեմ է, այնուամենայնիվ բնական դրվածքի, նույն միջնադարյան մարդու
մտածողության առումով դա աստվածային դրվածքի ինչ դեմ է։ Դա է մեղքը ըստ երևույթին։ Մյուս կողմից, իհարկե, ես դեմ եմ, որ ազգերի հասարակությունները փակվում են իրենց մեջ, այդպես փորձում են իրենց բացարձակ պահել։ Մեր պատմությունը ինքնին ցույց է տալիս այդ թվում եւ գոշ է մեր ամբողջ մշակույթը, որ մենք փակ մշակույթ չենք եղել, մենք վերցել ենք, պես պահպանելով այն կարևորագույն առանցքը, որի վրա նստել է այդ ամենը եւ կերտել ենք մեր անկրկնելի ու յուրօրինակ ինքնությունը մշակութային, կրոնադավանաբանական, որը առ այսօր մեր առանցքն է կազմում։ Եվ իմ կարծիքով ժողովուրդները, ազգերը, ցանկալի որ պետությունն էլ օժանդակի այդ ամենին, պետք է այնքան իմաստուն լինեն, որ կարողանան այդ ընտրությունը միշտ կատարեն, վերցնեն այն, ինչը հնարավոր է, տարածեն, զարգացնեն եւ կարողանան պատնեշել գաղափարական, մշակութային առումով, արժեբանական առումով այն, ինչը կարող է դառնալ ձեր ասած այդ մեղքի ակունքը, եւ դրա համար ես թվում է պետք է հետևել մարդկային բնությանը, եւ ընդհանրապես բնության, ես կոչ չեմ անում վերադառնալ դեպի քարանձավեր, ինչպես կասեն շատ հեղինակավոր մտածողներ, բայց այնուամենայնիվ չմոռանալ դրվածքը, աստվածային կամ բնական, եւ եթե դա հնարավոր լինի պահպանել եւ ընտրել դրան նպաստող զարգացման երևույթներ, դա կլինի, կնշանակի, որ գոնե մենք տարբերակում ենք առաքինությունը մեղքից եւ ունակ ենք հասարակության մեջ դասիրակել արժեհամակարգ, որը նույնպես հասարակական մակարդակով դա կտարբերակի։ Մարդկային բնությանը եւ աստվածային օրենքներին ես կլրացնեի, շնորհակալ եմ, որտեղ ամեն մարդ մոտ մարդկային բնությունը տարբեր ձեւ է ընկալվում։ Ես կարծում եմ, այն բնությունը, որը դրվածքն է, այսինքն աստվածային դրվածքն է, ընդհանրապես լայն իմաստով բնություն, այլ ոչ թե մեկ մարդու բնության, այլ այն դրվածքը, որը ի սկզբանե մեր էությունը։ Շնորհակալ եմ։ Տիկին Փխրիկյան, քրիստոնեական բարոյականության առաջին կրողներից մեկը, Մխիթար Գոշի ժառանգության Տեր ազգը, այսօր այստեղից այնտեղից կասկածելի օրենքներ է ներմուծում, որոնք դույզնին չկապ չունեն մեր տեսակի, մեր առաքելության եւ մեր մենթալիտետի հետ։ Ավելին, եթե որևէ օրենք Հայաստանում մենք գրվում է, մենք պարտավոր ենք այն ուղարկել Եվրոխորհրդի Վենետիկյան հանձնաժողով, որպեսզի նրանք ասեն՝ լավն է այդ օրենքը, թե խոտան։ Արդյոք սա մեծագույն խայտառակություններից մեկը չէ այն խայտառակությունների ցանկից, որ արտաքին ուժերի կողմից դաջված է մեր ժողովրդի ճակատին։ Ես ձեզ ասեմ, որպես անձ, որը ուսումնասիրել է իրավունքի ռեցեպցիան, այսինքն փոխառությունը տարբեր ժամանակաշրջանում, իրավունքի ռեցեպցիան մի ոսկե կանոն ունի։ Որևէ օտար իրավական նորմ չի սերտաճում, չի ներմուծվում որևէ հասարակություն, եթե այդ հասարակությունում չկա դրա համար համարժեք հասարակական հարաբերություններ։ Եթե չկան, նրանք անպայման հետ են մղվում եւ չեն ընդունվում։ Այնպես որ չի ասի այդպեսի կատեգորիկ դատողություններ չի անի, որ հայտարարություն է եւ այլն, առաջին հերթին որպես իրավաբան ասեմ, որ Վենետիկի հանձնաժողովը եւ այլ օտար միջազգային իրավունքի կամ այլ սուբյեկտների կարծիքները բացառապես խորհրդատվական բնույթ ունեն եւ որ մեկը մեզ որևէ բան չի պարտադրում, եթե մենք ինքներս չենք ուզում դա ընդունենք։ Ցանկացած օրենք, ցանկացած պայմանագիր, որոնց մասին դուք խոսեցիք եւ այլն, ուղղակիորեն հավատացեք, չի սերտաճի հասարակությանը, նույնիսկ եթե դրանք ընդունվեն, նրանք ուղղակի չեն գործի, եթե այդ հասարակությունը ընկալունակ չլինի դրան։ Սա իրավունքի ռեցեպցիայի ոսկե կանոնն է։ Տեսեք, նույն Միջնադարյան Հայաստանում, երբ որ ուսումնասիրում ենք Միջնադարյան իրավունքի աղբյուրի, այդ թվում նաև Գոշի դատաստանագրքի վրա, օրինակ հռոմեական կամ բյուզանդական իրավունքի ազդեցությունը, տեսնում ենք, որ ինչքան էլ ստիպել են հռոմեական իրավունքի դրույթները մենք չենք ընդունել, չի սերտաճել, բայց օրինակ բյուզանդական իրավունքի նորմերը նույնիսկ կամավոր փոխարել ենք, այսինքն դրա համար մինչև համապատասխան բազա հասարակական հարաբերություններ չլինի, հասարակությունը ինքը չցանկանա, ինչքան էլ որ դա ցավալի լինի, մենք դա պետք է ընդունենք։ Մինչև հասարակությունը ինքը ընկալունակ չլինի այդ օտար նորմերին, որևէ օտար նորմ չի սերտաճի, ինչքան էլ դրանք ընդունեն եւ չընդունեն։ Իսկ եթե սերտաճում, ուրեմն խնդիրը այլտեղ է եւ ոչ թե այդ իրավական մեխանիզմների մեջ։ Այսինքն ուզում եք ասել, որ մեր հասարակությունը պատրաստ է դրան եւ ընդունում է։ Ժամանակը ցույց կտա, մենք կարող ենք այդ օտարածին օրենքը ընդունել, ազգային ժողովը կարող է ընդունել, բայց դա մեր ռելացիոն օրենք լինի։
ուղղակի չգործի։ Կամ հասարակությունը նիհիլիստական դրսևորումներ ունենա այդ օրենքների նկատմամբ։ Իսկ եթե ընդունում է, ուրեմն պետք է ընդունենք, որ ընդունում է։ Շնորհակալ եմ։ Մխիթար Գոշը համարում էր, որ եթե աստվածային օրենքները մարդու կամքից անկախ են եւ անփոփոխ, ապա աշխարհիկ օրենքները փոփոխական են ըստ տվյալ ժամանակի հասարակական քաղաքական պահանջների։ Իհարկե իմաստ չունի խոսել Գոշի դատաստանագրքի մեր ժամանակների փոխադրելու մասին, սակայն որքանով է հնարավոր համարում քրիստոնեական բարոյականության սյուների վրա իրավական համակարգ կառուցելու գաղափարը։ Պարոն Սարգսյան, սկսենք ձեզանից։ Նախ Գոշի գաղափարի մասին, իհարկե նա իրավացի, այսինքն էությունը, աստվածային դրվածքը անփոփոխ է, բայց ի վերջո մենք դա հասկանում ենք, հասկանում են մտածողները մեծ նաև այն ժամանակ, մենք բացարձակ ճանաչել աստվածային էությունը, նրա դրվածքը մենք ունակ չենք, մենք մոտենում ենք նրա։ Իսկ իրականությունը անթատ փոփոխվում է, իրականությունը իրեք փոփոխվում է եւ մարդու ճանաչողությունն էլ է այդ իրականության փոփոխվում, հետեւաբար ավելի խորանում է նաեւ աստվածային դրվածքի եւ հետեւաբար այսպես կոչված դրական իրավունքի նորմերը իհարկե փոփոխական են եւ այս առումով իհարկե չի կարելի մի բան, որ ստեղծվել է հարյուրամյակներ առաջ, մեխանիկորեն տեղափոխել արդիականության վրա։ Բայց մյուս կողմից իհարկե ելակետային դրույթների առումով, նաև սկզբունքների կիրառվող առումով, իհարկե մոտեցումների մեթոդիկամ էլ, իհարկե այդ փոխառումը մենք ոչ թե կարող ենք անել, պետք է ինձ թվում անենք։ Մյուս կողմից էլ իհարկե նաև մեխանիզմները, որոնք Գոշը կիրառում էր, ոչ միայն զուտ օրենքներ դատաստանագիրք ստեղծելու, այլ այդ դատաստանագրքի նորմերը դեպի հասարակական գիտակցություն տեղափոխել, որը գեր կարևոր իմ կարծիքով խնդիր է, կարևորագույն խնդիրներից է, այսինքն որպեսզի հասարակության անդամը հետևի դրանց, ոչ թե մեխանիկորեն ավտոմատացված, նաև վախենալով պետական կամ ինչ-որ մեկի պատժից, այլ գիտակցի, որ դա ճիշտն է, գիտակցելով դա անի։ Այսինքն, երբ որ իրավագիտակցությունը այն մակարդակի զարգանա, որ գձուլվի բարոյական գիտակցության եւ կարևորագույն արժեքների վրա կհիմնվի։ Այս իմաստով ես թվում է Գոշը արդիականը մնում եղել է եւ մնում է նաեւ այսօր։ Շնորհակալ եմ, Տեր Շահե, դուք ինչ կասեք։ Ոքի Գետիկին Քրիկյանից այդ պարոն Սարգսյանի առումով ես կուզեի մի բան ավելացնել, որ մենք մոռանում ենք մի բան, որ այսօր տեխնոլոգիաներ են աշխատում մեր հասարակության վրա։ Դրանք լուրջ գրանտներ են, որոնք գալիս են եւ հատկապես մեր պատանիների, մանկահասակ երեխաների, սկսած մանկապարտեզից, դպրոցներից եւ այլն մատուցում են արժեքներ։ Եվ այդ ավարտվում է նրանով այն աստվածային էության մասին, որ խոսում եք, պարոն Սարգսյան, մարդը մոռանում է դրա մասին եւ ինքը մնում է մենակ եւ մենակությունը տանում է դեպի ստրեսային աշխարհ։ Եվ այդ ամենը հոգեբաններին են ուղղում, հոգեբանը պիտի զբաղվի նրանով, բայց հոգեբանը չի կարող տալ աստվածային էության բանալին։ Եվ այստեղ փաստորեն եկեղեցին մնում է որպես էթնոգրաֆիա։ Ուր է եկեղեցին, ուր է կրոնավորը, ուր է մեր փրկությունը, որ առաջարկում է Գոշը։ Ամբողջ խնդիրը սրա մեջ է։ Այսինքն, եթե մենք խոսում ենք Գոշ, ապա արժեքների վերականգնում, ճանապարհ դեպի անցյալ, ինչու, որտեղ այդ ադամանդը այնտեղ է, ես ուզում եմ հետ վերել իմ հասարակության մեջ։ Էթնոգրաֆիա չենք անում, բայց այն անհրաժեշտ է, ինչ պետք է իմ հոգու փրկության համար, ես անհրաժեշտաբար վերցնում եմ, որտեղ դա իմ բժշկությունն է, դա իմ փրկությունն է, դա իմ բարոյական նկարագիրն է, որ ես կանգնած եմ հասարակության առաջ։ Շնորհակալ եմ, Տեր Շահ, Հետիկին Փխրիկյան, ավելացնելու բան ունեք։ Կուզենայի ասել, որ պատահական չէ, որ այսօր նույն իմ կոլեգաների, իրավաբանների, կայացած իրավաբանների կողմից
միշտ ուշադրության կենտրոնում է հենց Գորշի դատաստանագիրքը։ Ես նույնիսկ չեմ կարող մտաբերել մի կայացած գիտնական իրավաբան, որը որևէ ասպեկտով ուսումնասիրած չլինի Գորշի դատաստանագիրքը և չհամատի ժամանակակից իրականության հետ։ Սա ինչի մասն է խոսում, որ մենք դրա կարիք ունենք։ Երկրորդ, որ Գորշի դատաստանագիրքը իրենից ներկայացնում է մի ակտ, որը հիմնված է այն ազգային և համամարդկային արժեքների վրա, որոնց կրողնենք մենք, և որոնք պարբերաբար, որոնց վերականգնելու, նոր կյանք տալու կարիքը զգում ենք։ Եվ եթե մենք կայուն հողի վրա կանգնենք, այդպիսի արժեքների վրա կանգնենք, որևէ օտարքամի և այլն մեր վրա ուղղակի ազդեցություն չի ունենա կամ կունենա այնքանով, որքանով։ Թեկուզ հենց այս հաղորդումը այն մասին է վկայում, որ մենք չենք մոռացել մեր իրավական և ոչ միայն իրավական մշակութային արժեքները և անընդհատ մեր մտքում ունենք դրանք որպես ուղենիշ և դեպի ապագա են գնում այդ ուղենիշների վրա կառուցված ճանապարհով։ Շնորհակալ եմ, Տիկին Փխրիկյան։ Ես ավելացնեմ մի բան, եթե կարելի է։ Իհարկե։ Նախ կուզեի քննենք, թե ինչու հատկապես 11-12 դարում ստեղծվեցին դատաստանագրքեր և Կիլիկյան Հայաստանում 1198 թվականին կատարվեց այդ երազանքը, որտեղ թագավոր, Լևոն թագավորը օծվեց։ Եվ այդ ժամանակաշրջանում գործում էր նաև Վարդան Այգեքսին, որը նույնպես առակագիր էր, բայց ունի նաև խրատներ։ Եվ եթե նայենք այդ ֆոնի վրա ամբողջ այդ դարի զարգացումը, ապա մի իդեալ կար ստեղծել հայոց համախումբ պետություն թագավորի ղեկավարությամբ, և թագավորը պետք է իմանար, ինչպես ղեկավարել իր ժողովրդին։ Եվ մենք այսօր ունենք փառք Աստծո պետականություն, այսինքն մխիթար Գորշի երազանքը կատարվել է նաև Արևելյան Հայաստանում։ Այն կոչվի նախագահ, վարչապետ, թագավոր, երկրորդական իմ կարծիքով, բայց արդյոք մենք հիշում ենք այն սկզբունքները, որ բերել է մեզ Գորշը։ Մենք ուղղակի ծիծաղելի վիճակի մեջ ենք իմ կարծիքով, որովհետև եթե ընդամենը Գորշի տված այդ հենքի վրա Հնդկաստանում ինչ ստեղծվեց, օրինակ Շահամիր Շահամիրյանը և Հակոբ Շահամիրյանները ինչպես ստեղծեցին նաև նշավակ և այլն տետրակ և այլն, որ մեր սահմանադրությունը պիտի լիներ հիմքում, բայց մենք նայում ենք ծիծաղելի մի երևույթ, երբ մենք 90-ական թվականին սկսեցին կապել ֆրանսիական, չգիտեմ, ինդոնեզական և այլն տարբեր օրենքներ վերեցինք, լսեցինք և մինչև այսօր ով գալիս է նախագահ դառնում, չգիտեմ, վարչապետ, պետք է փոխել սահմանադրությունը, չգիտեմ, ինչը և այլն և այլն և այլն, այսինքն մենք ունենք մեր հիմքը, ինչու ենք ընկել աջուձախ։ Դրա համար մենք պետք է վերադառնանք մեր արժեքներին նաև ինչ առումով, որովհետև մենք կոնկրետ 12 վարդապետների տոն ունենք եկեղեցում, որտեղ առանձնահատուկ տեղ ունի նաև Մխիթար Գորշը, այսինքն մենք միշտ խնդրում ենք Մխիթար Գորշի բարեխոսությունը մեր պետական կայացման համար։ Շնորհակալ եմ։ Եթե կարելի է։ Այո, իհարկե։ Անդրադառնալով նախորդ բանախոսի ելույթին, տեսեք, ես էլ կուզենայի ավելացնեի, որ Մխիթար Գորշը գրելով իր դատաստանագիրքը իր առջև ուներ այդ ապագա պետության տեսլականը, դրա մասին ինքը հենց իր նախադրության մեջ է խոսում, նշելով, որ եթե կարդացողը չմտածի, թե ես չեմ պատկերացնում կամ չեմ ընկալում, որ պետություն չունենք, բայց ամեն ինչ անցողիկ է, և եթե այսօր պետություն չունենք, կոնտեքստն եմ փոխանցում, եթե այսօր պետություն չունենք, ապա վաղը անպայման ունենալու ենք, և դրա այդ տեսլականով առաջնորդվելով է ինքը տալիս օրինակ իր ժամանակների համար առաջին անգամ ինքնիշխանության հասկացությունը։ Գրեթե ամբողջականորեն ձևավորում է պետական մեխանիզմի այդ կառուցվածքը, տարերը, ինչպես պետք է աշխատի պետություն, ինչպիսին պետք է լինի արքան, թագավորը եւ այլն, որպեսի այն ակնկալիքով, որ հետագա սերունդները դա կարժևորեն եւ հենց այն պահին, երբ որ պետականություն ունենանք, արդեն կունենանք պատրաստի մեխանիզմ, որի հիմքի վրա կկառուցենք պետություն, եւ մեծ հաշվով այո, այդպես էլ եղավ։
Գիլիկյան Հայաստանում հենց պետական մեխանիզմը, եթե մենք պետական կարգը ուսումնասիրում ենք, խարխսված էր հենց Բուն Հայաստանի պետական մեխանիզմի վրա, նույն կառուցվածքը, նույն պետական իշխանության մարմինը եւ այլն, որոնց հիմքը եւ սկզբունքային առումով այդ հենասյունը դրել էր հենց Մխիթար Գոշ իր դատաստանագրքում։ Այո, իսկ ներկայումս ի՞նչն է, ի՞նչ օրենքներ են օգտագործում, կա դատաստանագրքից ինչ-որ հիմքեր մեր իրավական դաշտը կառուցելու համար։ Միանշանակ, իրավունքի հիմնական սկզբունքները, որոնցով, որոնք Մխիթար Գոշը առաջադրել էր իր ժամանակի համար շատ, նույնիսկ կարող է ֆանտաստիկ ինչ-որ դրույթներ, այսօր մեր ժամանակակից իրավական համակարգի սկզբունքային տարերից են։ Ինչպես սկզբում նշեցի, քրեական իրավունքի հիմնարար սկզբունքներ, ժառանգական իրավունքի հիմնարար սկզբունքներ, ընդհանուր մինչև ժառանգման կարգը եւ այլն, այսօր մեր հայ իրականության մեջ ժամանակակից քաղաքացիական օրենսդրություն եւ այլն հիմնված է հենց մեր հին հայկական սովորութային իրավունքի սկզբունքների վրա, առանձնապես այդ առումով շատ բան չի փոխվում եւ հնարավոր էլ չի փոխել, որովհետեւ ցանկացած ազգ մշակույթ ունի այդ հիմքը, որի վրա կառուցում է ժամանակակից իրավունքը։ Իսկ կան այդտեղ ներառված հոգեվոր արժեքներ։ Անուղղակիորեն, գիտեք, ցանկացած օրենսդիր, ցանկացած անձ, որը գրում է կամ որը ստեղծում է նոր իրավական ակտ, ինքը դրա մեջ դնում է իր հոգևոր արժեքը։ Հիմա որքանով որ մեր օրենսդիրը այսօրվա գրում է այդ հոգևոր արժեքները, այդ հիմքը թողած ոչ միայն Գոշից, այլ նաև այլ հին մտածողներից եւ աստվածաշնչյան արժեքներից, դրանք էլ արտացոլվում են մեր օրենսդրության մեջ, այլ կերպ հնարավոր չի։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Եթե թույլ տվեք, ներառում եմ ես անում, ինչպես նշեցին կոլեգաները, վերջերս ամենակարևոր հարցը, հատկապես ենթադրենք մեր գիտության տեսակետից, դա ինչու հարցն է, ինչու առանց պետության առկայության Գոշը գրեց հռչակավոր, համակարգված այդ դատաստանագիրքը, ինչու մեր պատմության մեջ մշակութային մենք այդպիսի ինչուներ շատ կա, պիտի դնենք, ինչու Շահամիրյանը, որը հնչեց, եւ իր թիմը հեռավոր Հնդկաստանում առանց պետության գրեց մի աշխատություն, ստեղծեցին մի աշխատություն, որը շատերի կարծիքով սկզբունքորեն առաջին նոր տիպի սահմանադրությունն էր։ Ինչու մագիստրոս Գրիգոր Մագիստրոս Պահլավունին, լինելով մեծագույն զորավար, լինելով կառավարիչ բյուզանդական տարածաշրջանների, ինչու էր այդ մարդը դպրոցով անավորում, գիշերները Պլատոն թարգմանում, ինչու էլ բանուգործ չունեմ, կոպիտ ասած, ինչու շնորհալին բազմազբաղ, լինելով կաթողիկոս Կիլիկյան Հայաստանում արտաքին կապերը ղեկավարելով, ինչու էր հանելուկներ հեքիաթներ երեխաների համար գրում։ Այս ինչուների պատասխանները պիտի լինեն համապարփակ, որովհետև մենք երբ որ փաստ ենք ֆիքսում, սա արեց, սա արեց, սա քիչ է եւ մեր կրթական առումով այ արդյականությունը նաև այդտեղը ոչ թե փաստը պիտի ներկայացվի նաև դպրոցի դասագրքերում երեխաներին, այլ համատեքստը, որը կբացատրի այդ ինչուն եւ կդարձնի այդ ամենը ունիկալ, շատ սպეციფიկ եւ ունիկալ։ Իհարկե ասում են, որ Զաքարյանների պետությունն էր ձևավորվում եւ Գոշը լինելով փաստորեն Զաքարյանի մերձավոր շրջապատի կարևոր անգույն մասերից մեկը, գուցե այս ամենը ստեղծում էր նաև դրա համար, բայց մեր հայկական իրականության մեջ մի հետաքրքիր ֆենոմեն էլ կա, Շահամիրյանն էլ վկայում, երբ որ մենք ստեղծում ենք մի բան առանց ռեալ հիմքի, գիտակցությունը փորձելով տանել առաջ, կամ նույն արևմտյան արևմտահայերի սահմանադրությունը, չունենք պետակցություն, պետություն, բայց գիտակցության ֆենոմենն ենք ձևավորում, նախապատրաստելով դրան պետականության, նաև դա կա։ Վերջի հաշվով այս բոլոր դեմքերին եւ իհարկե առաջերթին Գոշին մենք պիտի դիտարկենք մեր համապարփակ մշակութային զարգացման, ազգային մշակութային կրոնադավանաբանական այդ մոդելի մեջ, յուրօրինակ անկրկնելի մոդելի մեջ, որ մենք ստեղծեցինք 5-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ դարերում, այդ մոդելը ձևավորվեց եւ Գոշը
այդ իմաստով դա զուտ իրավագետի հարկե չի, դա բնականը դուք էլ նշեցիք, նա շատ ավելի լայն մտածող է եւ այդ մշակույթի կարևորագույն մասերից մեկն է դարեր հետո, իսկ այդ մոդելը իմ կարծիքով կաշխատի շատ երկար, կաշխատի գոնե 1000 տարի եւ շատ էֆեկտիվ կաշխատի։ Քանդեր կամ արդ էֆեկտիվ աշխատանքի մասին, որովհետև լավ է, վատ է 16-17-րդ դարից հետո ցավոք սրտի մոդելը ինչ որ խնդիրներ ուներ, որը կամ մեր մեջ էր կամ մոդելի, բայց դա այլ խնդիր է իհարկե։ Եվ եթե մենք նայում ենք մեր այս մշակութային մոդելին, այնտեղ բոլոր բնագավառները մենք ունենք, ունենք փիլիսոփայություն, ունենք պատմագրություն, ունենք քերականությունը, բոլոր բնագավառները գոշ այն կարևորագույն բացը, այն սյունը դրեց, իրավագիտական սյունը, որի վրա կառուցվի հետագայում այո, նշվեց Կիլիկյան Հայաստանի իրավական համակարգը, դատաստանագիրքը, Սմբատ Սպարապետի հիմնականում կհիմնվի, որքան ես հասկանում եմ, գոշի դատաստանագրքի վրա։ Եվ շատ կարևոր մի հանգամանք էլ, որ այնուամենայնիվ այս ամենը մենք պիտի իրոք դիտարկենք ոչ թե զուտ էթնոգրաֆիա, ոչ թե զուտ անցյալի իմացություն, այլ պիտի հասկանանք, որ սա այն մոդելներն է, որ մերն է եղել եւ էֆեկտիվ աշխատել է, ժամանակները փոխվել են, ձևը փոխվել է, բայց էությունը չի փոխվում ըստ երևույթին։ Եվ ամենակարևորը, որ մենք կարողանանք այդ մոդելները մեր հասկանանք, ինչպես ենք մենք դա կերտը եղել ենք, ամենաառաջավոր կետում զարգացման եւ արևմտյան աշխարհի եթե մտած եւ արևելաքրիստոնեական եւ մահմեդական աշխարհի մշակութային առումով եղել ենք այդ կետում, մոդելը աշխատել է եւ կարողանալ է սկզբունքները վերցնել եւ կիրառել այսօր բոլոր առումներով, այդ թվում իրավունքի, իրավագիտակցության զարգացման եւ այլն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ ձեր ժամանակը տրամադրելու համար, մեզ նվիրելու համար եւ ուզում եմ ավարտել Կիրակոս Գանձակեցումի գնահատականով, որտեղ պարփակված է քրիստոնեական բարոյականության սյուների վրա պետություն կառուցելու լուսավոր գաղափարը։ Մխիթար Գոշի դատաստանագիրքը գրում է Կիրակոս Գանձակեցին, քանի որ հին եւ նոր կտակարանների որդին է, ուստի եւ աներկբա է, որ դրանով կարելի է կազմավորել եւ կարգավորել այնպիսի արդարակյաց եւ աստվածատուր թագավորություն, որն իր կատարելության տեսակետից նմանը չի ունենա ողջ մարդկության մեջ եւ հասունանալով կդառնա մշտապես եւ խաղաղ եւ ամուր եւ հաղթական եւ իմաստուն պետություն, որտեղ առատորեն կարող են բազմաթիվ մեծամեծ լուսավոր այրեր ծնվել եւ տիրոջ լույսով հաստատել մեր աշխարհը։ Մնացեք տերունական օրենքների բարու եւ խաղաղության մեջ։